Գնեք սանկերամիկա կամ լոգասենյակի կահույք և ստացեք նույն գումարի չափով ծորակն ընդամենը 1 դրամով։ Մանրամասները idealsystem.am։ Նոյեմբերի 2-ին քննչական մարմինը 68-ամյա Գևորգ Ներսիսյանին և որդուն Համբարձում Ներսիսյանին կալանավորման նպատակով դատարան տանելու համար ձերբակալելու որոշում է կայացրել։ Հարուցվել է հանրային քրեական հետապնդում, քարոզչություն կատարելուն կամ քարոզչություն կատարելուց հրաժարվելուն հարկադրելը կամ քարոզչություն կատարելուն այլ կերպ խոչընդոտելը հատկանիշներով։ Գևորգ և Համբարձում Ներսիսյանների նկատմամբ կալանքը ընտրվել է որպես խափանման միջոց։ Էջմիածնի քիմիկների զորամասի վերաբերյալ հարուցված քրեական վարույթի շրջանակում 4 անձի, այդ թվում Պաշտպանության նախարարության ծառայողների մեղադրանք է առաջադրվել։ Վարույթը առնչվում է զորամասից խոշոր չափով գույքի հափշտակությանը։ Մեղադրյալներից մեկի նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել տնային կալանքը։ Նոյեմբերի 2-ին մի քանի օր շարունակ որոնողական աշխատանքների արդյունքում Գեղարքունիքի մարզում հայտնաբերվել է հոկտեմբերի 27-ից որպես անհայտ որոնվող Ծափաթաղ գյուղի բնակիչ 3-ամյա Տիգրանի մարմինը։ Երեխայի դին հայտնաբերվել է Ծափաթաղ գյուղի հարակից Ջիլ գյուղի ցուցանակից մոտ 60 մետր հեռավորության վրա դաշնամիջյան հատվածում։ Նախաձեռնվել է քրեական վարույթ։ Դիակի մարմնի գլխի շրջանում հայտնաբերվել են մարմնական վնասվածքներ։ Մեկ անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում սպանություն հատկանիշներով, վերջինս ձերբակալվել է։ Նոյեմբերի 2-ին տեղեկություն է ստացվել, որ Երևանի Բագրատունյաց պողոտայում տղամարդու դի կա։ Պարեկները հայտնաբերել են Երևանի բնակիչ 66-ամյա Սամվելի դին։ Հոկտեմբերի 27-ին Վանաձորի դատարանում սպանության գործով դատական նիստի ավարտից հետո գործով 4 մեղադրյալներից մեկին դանակով հարվածած ու փախուստի դիմած անձը հայտնաբերվել ու կալանավորվել է, հարուցվել է հանրային քրեական հետապնդում սպանության փորձ հատկանիշներով, խափանման միջոց է կիրառվել կալանքը։ Հոկտեմբերի 28-ին բժիշկները ահազանգել են ոստիկանության վայքի բաժին և հայտնել, որ շտապ օգնության խումբը կանչով մեկնել է Վայոց ձորի բնակավայրերից մեկի սեփական տուն, որտեղ հայտնաբերել են երեխայի դին։ Հոկտեմբերի 14-ին ոստիկանություն զանգահարած քաղաքացին հայտնել է, որ նախորդ երեկոյան մայրաքաղաքի Ամիրյան փողոցում գտնվող հյուրանոցում թողել են նկարահանման տեխնիկա, իսկ առավոտյան նկատել, որ այն անհետացել է։ Պարզվել է, որ գողությունը կատարել է Գեղարքունիքի մարզի Վարդենի գյուղի բնակիչ 42-ամյա մի տղամարդ։ Հոկտեմբերի 16-ին նա հայտնաբերվել է մայրաքաղաքի Շերամի փողոցի տներից մեկում։ Տղամարդը ներկայացրել է գողացված տեսախցիկը իր պարագաներով։ Հոկտեմբերի 30-ին տեղեկություններ են ստացվել, որ Ձորակապ գյուղի մի բնակիչ իր մոտ և տանը ապօրինի պահում է թմրանյութ։ 48-ամյա տղամարդը ձերբակալվել է։ Զննությամբ տղամարդու տան խորդանոցում հայտնաբերվել է ընդհանուր մոտ 274 գրամ մարիխուանա և կանեփի չորացած ճյուղեր։ Նոյեմբերի 2-ին ահազանգ է ստացվել, որ Հաղարծին վանական համալիրի մոտակայքում ավտոբուս է շրջվել, տուժածներ կան։ Փրկարարները տեղի ուժերի հետ համատեղ տուժածներին օգնել են մոտենալ շտապ օգնության ավտոմեքենաներին, տուժել է 30 մարդ։ Նոյեմբերի 2-ին Երևանի բնակիչ 32-ամյա Հայկը իր վարած Nissan մակնիշի ավտոմեքենայով Աշտարակի խճուղում վրաերթի է ենթարկել ճանապարհին գծանշում իրականացնող Գեղարքունիքի մարզի բնակիչ 64-ամյա Վարդանին։ Վարորդը փախուստի չի դիմել, իսկ վրաերթի ենթարկվածը տեղում մահացել է։ Նոյեմբերի 1-ին Մասիս խոշորացված համայնքում բախվել են BMW և Nissan Versa մակնիշի ավտոմեքենան։ Nissan Versa-ի վարորդը տեղում մահացել է, կա նաև մեկ վիրավոր։ Նոյեմբերի 2-ին Աբովյան քաղաքից դեպի Նոր Հաճըն տանող ճանապարհին բախվել են Mercedes և Jeep մակնիշի ավտոմեքենաները։ Բախման հետևանքով Mercedes-ը հայտնվել է ճամփեզրին տեղադրված երկաթե արգելապատնեշի վրա, իսկ Jeep-ը բախվել երկաթե արգելապատնեշին, Jeep-ի շարժիչն էլ պոկվել ու շպրտվել է, 6 հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Նոյեմբերի 1-ին Երևանի Հալաբյան-Արզումանյան փողոցների խաչմերուկում բախվել են Ford և Opel մակնիշի ավտոմեքենաները, 2 հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Հոկտեմբերի 31-ին Իջևան-Սևան-Երևան ավտոճանապարհին բախվել են Toyota Land Cruiser և Opel Zafira մակնիշի ավտոմեքենաները, 5 հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Նոյեմբերի 2-ին ահազանգ է ստացվել, որ Երևանի Փափազյան և Ավետիսյան փողոցների խաչմերուկում այրվում է ավտոմեքենա։ Հրշեջ փրկարարները մարել են Mercedes մակնիշի ավտոմեքենայում պայթյունի հետևանքով առաջացած հրդեհը։ Տուժածներ չկան։ Նոյեմբերի 1-ին ահազանգ է ստացվել, որ Երևանի Խաղաղ Դոնի թիվ 18 հասցեում գործող ավտոտեղ սպասարկման կետում ավտոմեքենա է այրվում։ Տեղ սպասարկման կետում չշահագործվող, սակայն վերանորոգվող Nissan Sentra մակնիշի ավտոմեքենայում առաջացած կրակի դեմ պայքարել են քաղաքացիները, տեղ սպասարկման կետի սեփականատերը, ապա ժամանած հրշեջները մարել են այն, տուժածներ չկան։ Հոկտեմբերի 28-ի առավոտյան ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգահարած քաղաքացին հայտնել էր, որ կոտրել են մայրաքաղաքի Բագրատունյանց փողոցում գտնվող Սքո սրահի ապակիներն ու մուտք գործել։ Մեկնել է համայնքային ոստիկանության Շենգավիթի բաժնի օպերատիվ խումբը։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում արդեն հաջորդ օրը համայնքային ոստիկանները պարզել են, որ հանցագործությունը կատարել են օտարերկրյա երկու քաղաքացիներ։ Հոկտեմբերի 29-ին ժամը 16:30-ին նրանք հայտնաբերվել են մայրաքաղաքի Ջանիբեկյան փողոցում և մեկի վարած Nissan մակնիշի ավտոմեքենայում մեքենայով հանդերձ տեղափոխվել բաժին։ 31-ամյա օտարերկրացին խոստովանել է, որ ինքն է կոտրել ապակին ու մտել սքո սրահ, սակայն ոչինչ չգողանալով դուրս է եկել եւ հեռացել 29-ամյա համերկրացու կողմից շահագործվող ավտոմեքենայով։ Օտարերկրյա քաղաքացիներն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են քննչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։